Տեսեք, 3 նշան ունենք այստեղ։ Սա հայկական ազգային օրգանական նշանն է, սա Եվրամիության օրգանական նշանն է, իսկ սա սերտիֆիկացնող կազմակերպություն Էկոգլոբ ընկերության մասնավոր նշանն է։ Այս պիտակով կարծում եմ կարելի է վաճառել նաև Միացյալ Նահանգների շուկայում։ Հայաստանի առաջին օրգանիկ գինին է արտադրված Վայոց ձորում աճեցվող էկոլոգիապես մաքուր խաղողից։ Վազը միայն բիոպարարտանյութ է ստացել, ոչ մի քիմիա։ 600 թույնի ստուգում անցկացրել հաստատել է ֆրանսիական լաբորատորիան։ Այգին Արենիի քարանձավների հարևանությամբ է, որ աշխարհն իմանա մեր հողում երբ վանից են գինի պատրաստել, ԱՄՆ-ից հայրենիք վերադարձած ու աղավնաձորում ագրոբիզնես սկսած ֆերմերն իր օրգանիկ տեսականուց մեկն անվանել է 6100։ Եվրոպական շուկաներում օրգանիկ գինին սովորականից թանկ ու հեշտ է վաճառվում, վստահեցնում է։ Սրա եւ սրա պահանջարկը 3 անգամ ավելի շատ է, քան ստե ես արտադրել եմ էքսպորտային։ Այսինքն ինձնից խնդրել են գինի Հոլանդիայի մեր արտահանողը, Շվեյցարիայի արտահանողը, Շվեդիայի։ Հովակիմ Սաղաթելյանը բիզնեսին խորհուրդ է տալիս արտադրությունն օրգանիկ դարձնել իրենց այս տարվա բերքը, մաճառից դեռ գինի չդարձած, կեսի գնորդն արդեն կա։ Ինչ վերաբերում է հայկական բոլոր գինիներին, արտահանումը կիսամյակի դրությամբ ավելացել է մոտ 300 000 լիտրով։ Վաճարկների քանակով Չինաստանը հիմա մեր համար դարձել է երկրորդը Ռուսաստանից հետո։ Մտել ենք կոշտ ավանդույթներով կանադական շուկա։ Գիտեք, որ այնտեղ բարդ է մտնել շուկա, մոնոպոլիան է վերահսկում ամբողջ շուկան, և մենք 4 նոր գինիներով մտանք կանադական շուկա։ Միջազգային էքսպոներին Հայաստանի տեսականին ներկայացնելուն զուգահեռ խաղողագործության գինեգործության հիմնադրամը կազմել է նաև վազի հայկական սորտերի ռեգիստրն ու համաշխարային մակարդակով սխալների ուղղում կատարել։ Հայտնի մեր Արենին ու ոսկե հատը պարզվում է, մինչև հիմա գրանցված են եղել որպես ադրբեջանական ու վրացական խաղող։ Մենք հիմա բացուցել ենք եւ արդեն իսկ մեր ստեղծված տեղեկատվական բազան միացված է, կցված է միջազգայինի եւ արդեն այնտեղ փոփոխված է անունը, որ դա հայկական տեղացի սորտը։ Եթե պետությունը սուբսիդավորի նաև էկոայգիների հիմնումը, երկրի օրգանիկ գյուղմթերքն ու ֆերմերների եկամուտը կտրուկ կավելանան, հայտարարեց գինեգործ Հովակիմը։ Առաջարկը կքննարկեն, արձագանքեց գյուղ ոլորտի պատասխանատուն։ Խոստացավ զբաղվել նաև ագրեսիվ թույների հարցով։ Տրինիտիի քիմիա չտեսած դաշտերի կողքին գյուղացիներից մեկը B-58-ով բուժում է արել, սատկացրել տարածքի բոլոր մեղուներին։ Հերմինե Բաղդասարյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։